Երևի ամենամեծ ցտերից մեկը, որը ցավոք սրտի շարունակում եմ լսել, այն է, որ առանց Սովետի Հայաստանը չէր զարգանա, կամ նման այլ աբսուրդ մտքեր։ Կարծում են, ինչ եթե Սովետի օրոք Հայաստանի տարածքում կառուցվել են տարբեր բաներ, ինչպես օրինակ ատոմակայանը, Մատենադարանը ու Երևանի մետրոն, ուրեմն Սովետը ընդհանուր առմամբ չարիք չի եղել մեզ համար։ Այդ միտքը բացարձակ անհեթեթություն է, որովհետև առանց բոլշևիկների հսկայական ֆինանսական ու ռազմական աջակցությունը քեմալիստներին մենք երբեք չենք կորցնի մեր անկախությունը, եւ Թուրքիան հզոր պետություն երբեք չէր դառնա։ Եթե Հայաստանում չգործեին դավաճան բոլշևիկները եւ Կրեմլը չփրկեր Աթաթուրքին, մենք 1920 թվականի պատերազմում քեմալիստների դեմ չենք պարտվի եւ ամենայն հավանականությամբ կունենայինք անկախ միացյալ Հայաստան։ Սա է ամենակարևոր փաստը, որը չեն նշում այդ ռուսոֆիլ սովետամետ սրիկաները, ովքեր ամեն անգամ նման բարբաջանք են տարածում։ Սովետը չթողեց, որ հզոր հայկական պետություն ստեղծվի, որից հետո իր տարածք համարած տարբեր մասերում տարբեր բաներ կառուցվեցին։ Դա արվեց հենց իր կայսրության համար, ոչ թե հայ ազգի համար։ Այս ամենը նման է նրան, որ մեկը քո ոտքերը ջարդի, հետո քեզ հենակներ տա, եւ դու էլ նրան շնորհակալ լինես հենակներ տալու համար, փոխանակ նրան մեղադրելու քո ոտքերը ջարդելու մեջ։ Միթե մենք այդքան ապուշ, թույլ եւ անպիտան ազգ ենք, որ սպիտակ թուրքերը կամ ուրիշ օտարները մեզ վրա պետք է անպայման իշխեին, որպեսզի մենք կարողանանք պետություն կառուցել։ Բա մեր հայրենակիցները այդքան խոսում են Անի Բերդաքաղաքի եւ Տիգրան Մեծի մասին։ Այդ ամենը ձևական է եղել, թե ուղղակի պարզապես երբեք իրական հայրենասեր չեն եղել։ Սա ինչ ստրկամիտի, խղճուկի ու իրականում այո, նաեւ դավաճանի հոգեբանություն է։ Մեր հայրենակիցների ուղեղները լվացել են եւ հոգիները թունավորել, եւ մեծ մասը դա չի էլ զգում։ Այդ է պատճառը, որ շատերի համար խորթ են դարձել պայքար, անկախություն, փառք եւ հաղթանակ բառերը։ Դրա համար, երբ մեր նման շարժում է հայտնվում ու նման գաղափարներ է քարոզում, այն անհասկանալի է դառնում զգալի մասի կողմից, քանի որ մեծամասնությունը ուզում է միայն ձրիակեր բախկոտի պես մեկի ծոցը մտնել եւ ստուրկի պես գոյատևել։ Այսպես են այս հայրենադավ բոլշևիկները մեծացրել ու դասիրակել մեր ժողովրդին ավելի քան 3 սերունդ, եւ դրա համար ենք այս ողբալի վիճակին հասել։ Խեղաթյուրված է մեր ամբողջ մտածելակերպը, հոգեբանությունը եւ աշխարհայացքը։ Հետևաբար, ով շարունակում է տարածել նման անհեթեթ մտքեր, թե առանց Սովետի Հայաստանը առաջընթաց չէր ունենա, իրականում կամ տգետ հիմար է, կամ փոքրոքի սրիկա, կամ էլ պարզապես նեոբոլշևիկ դավաճան։ Միմիայն արմատական ազգային հեղափոխությունը եւ լիարժեք հայկական վերածնունդը կարող են Հայաստանին բուժել այս կործանարար քաղցկեղից, որը ներսից քայքայում ու ոչնչացնում է մեր ամբողջ երկիրը։ Այնուհետև նորից կգան այն ժամանակները, երբ մենք օտարներին նայելու փոխարեն օտարները մեզ կնայեն, թե ինչպես պետք է կառուցվի իրական արդար ու ծաղկող պետությունը։